Հունվարի 1-ից կենսաթոշակների եւ նպաստների չափը կավելանա։ Նախագիծը ներկայացրեց աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարը, հիմնավորելով կառավարության ծրագրով պարբերաբար բարձրացվելու են կենսաթոշակները, ապահովելով միջին կենսաթոշակի չափի առաջանցիկ աճ գնաճի նկատմամբ։ Կբարձրանան նվազագույն կենսաթոշակ ստացողների կենսաթոշակների, ինչպես նաեւ ծերության, հաշմանդամության, կերակրողին կորցնելու դեպքում նպաստների չափերը։ Նվազագույն կենսաթոշակի չափը կդառնա 28,600 դրամ, 26,500-ի փոխարեն։ Պարտադիր ժամկետային զինծառայության շարքային կազմի զինծառայողի հաշմանդամության կենսաթոշակի չափերը առաջին խմբի հաշմանդամություն ունեցողի համար 43,000 դրամ 40,000-ի փոխարեն, երկրորդ խմբի համար 33,000 դրամ 30,000-ի փոխարեն, երրորդ խմբի համար 30,000 դրամ 27,000-ի փոխարեն։ Պետությունը ավելացնում է նաև պարտադիր ժամկետային զինծառայության շարքային կազմի մահացած զինծառայողի ընտանիքի անդամի կերակրողին կորցնելու դեպքում կենսաթոշակը 27,000 դրամի փոխարեն, սահմանելով 30,000 դրամ։ Կբարձրացվեն նաև ծերության, հաշմանդամության և կերակրողին կորցնելու դեպքում նպաստների չափերը, դրանք սահմանելով 28,600 դրամ 26,500-ի փոխարեն, հաշմանդամություն ունեցող երեխայի համար 37,000 դրամ 26,500-ի փոխարեն։ Իհարկե, մենք երջանիկ չենք այն չափերից, որոնցով հիմա բարձրացնում ենք կենսաթոշակները, նվազագույն թոշակը, բայց նաև ուզում եմ ասել, որ տեսեք, երբ որ եղած բազայի վրա ենք նայում, ինքը տոկոսային բավականին շոշափելի աճ է։ Կենսաթոշակները մեր ծախսային ամենամեծ հոդվածներից մեկն են, և իհարկե կենսաթոշակների բարձրացումը շարունակական մեր պարտավորությունն է։ Մյուս կողմից ուզում եմ ընդգծել, որ այդ պարտավորությունը առավել արդյունավետ դարձնելու միջոցը մենք տեսնում ենք առավել արդյունավետ և առավել զարգացած և զարգացող տնտեսություն ունենալու մեջ, որովհետև տնտեսությունն է գեներացնում այն գումարները, որոնք մենք հնարավորություն ենք ունենում ծախսել սոցիալական կարիքների վրա։ Կառավարությունը 2022-ին սահմանել է տնտեսական աճի հավաքնոտ նշաձող։ Վարչապետի խոսքով պետք է կենտրոնացնել ուժերը ապահովելու տնտեսական աճի այդ ցուցանիշը։ Կենսաթոշակների նվազագույն չափը ոչ դարակազմիկ չափով ենք մեծացնում, բայց ուզում եմ ընդգծել, որ մենք այս տարվանից, օրինակ գիտության ոլորտում դարակազմիկ, եթե թույլ կտրվի այդպիսի արտահայտություն օգտագործել, չափերով աշխատավարձեր և ֆինանսավորում ենք ավելացնում, և ինչ կապ ունի մի թեման մյուսի հետ։ Մենք հույս ունենք, որ կրթության և գիտության, տեխնոլոգիաների ոլորտում մեր առած ներդրումները ի վերջո շղթայորեն բերելու են այնպիսի էֆեկտի, որտեղ մենք հնարավորություն ունենանք ավելի գործունակ և էֆեկտիվ սոցիալական ապահովության համակարգ ունենալ։ Հունվարի 1-ից կավելացվի նաև 2 տարեկան երեխայի խնամքի նպաստի չափը, սահմանվելով 28,600 դրամ։ Գյուղերում ապրող ծնողների դեպքում մինչև 2 տարեկան երեխայի խնամքի նպաստը սահմանվում է 57,200 դրամ։ Հաջորդ չափատ կներկայացվի ևս մեկ նախագիծ, որը վերաբերում է երրորդ և յուրաքանչյուր հաջորդ երեխայի ծննդյան համար տրվող աջակցությանը։ Մինչև երեխայի 6 տարեկանը լրանալը ամսական կհատկացվի 50,000 դրամ։ Որոշումը ուժի մեջ կմտնի կրկին հունվարի 1-ից։ Վերջին տարիներին կա միտում ընտանիքներում երրորդ և հաջորդ երեխաների ծնունդներով պայմանավորված, և կարծում ենք, որ սա տեղի ունենում կառավարության կողմից մի շարք ծրագրերի շնորհիվ, նրանցից են երեխայի ծնունդով պայմանավորված միանվագ նպաստերի բարձրացումը, ինչպես արդեն նշեցի, գյուղական բնակավայրերում մինչև 2 տարեկան երեխայի խնամքի նպաստի տրամադրումը անկախ ծնողի աշխատելու հանգամանքից, ինչպես նաև երեխա ունեցող ընտանիքներին բնակարանային ապահովության պետական աջակցության 2020-23 թվականի հիպոտեկին ուղված ծրագրերը։ Վարչապետն ընդգծեց ծնելիության միտված ծրագրերի կարևորությունը, կարևորեց նաև կրթության հասանելիության ապահովման ուղված ծրագրերը։ Ոլորտում իրականացվող նախագծերը շատ են, հարյուրավոր դպրոց մանկապարտեզների կառուցում վերակառուցումից մինչև ուսուցիչների ատեստավորում, ֆինանսավորման ավելացում։ Կարևոր է, որպեսզի նաև մեր հայրենակիցները տեսնեն, որ սա ոչ թե առանձին վերցրած սպոնտան որոշումներ են, այլ որոշակի ռազմավարության օղակներ, որը արդյունքում դառնում է մեկ ամբողջական շղթա, և եթե սրան ավելացնենք նաև այն, ինչ ասացի սկզբում, տարածաշրջանի կոմունիկացիաների բացումը, և այն, ինչի մասին խոսել ենք ընտրություններից առաջ և հետո, Հայաստանի Հանրապետության և տարածաշրջանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելու մեր օրակարգը,
Այս բոլոր հարցերը ունեն շատ լուրջ բարդություններ, Եթե այդ ամենը հեշտ լուծելի լիներ, վաղուց լուծված կլիներ, բայց մենք համարում ենք դա մեր քաղաքական պարտավորությունը, եթե կուզեք քաղաքական առաքելությունը, որ մենք այո, այս փոթորկված օվկիանոսում մեր սիրելի հայրենիքը, մեր այլաբանորեն ասած նավը պետք է հասցնենք խաղաղ նավահանգստի։ Կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չեզոքացման միջոցառումները շարունակելու համար Էկոնոմիկայի նախարարությանը լրացուցիչ մոտ 8 միլիարդ դրամ հատկացվեց։ Առաջին միջոցառման համար հատկացվում են 2 միլիարդ 146 միլիոն դրամ։ Այս ծրագրով մենք 1052 ընկերության տրամադրել ենք կամ օգնել ենք, որ իրենք ստանան 87 միլիարդ դրամի արտոնյալ վարկեր։ Գումարը կուղղվի նաև գյուղտեխնիկայի լիզինգի պետական աջակցության ծրագրի շարունակմանը։ 2.7 միլիարդ դրամով արդեն ձեռք է բերվել 456 միավոր տեխնիկա։ Նախարարը թվերով ներկայացրեց հակաճգնաժամային իրավիճակի հաղթահարման ուղղված ծրագրերի արդյունքը։ Ճիշտ է, շատ բարդ տարի ենք ունեցել եւ սակավաճառությունը խանգարել, որպեսզի մենք լավ արդյունքներ ընդհանրապես արցանագրենք, բայց այս տարի մենք ունենք ռեկորդային թվով առաջնային գյուղմթերքի արտահանում, 200 000 հեկտարը գերազանցել ենք, 120 միլիարդի արտոնյալ վարկային պորտֆել ենք գեներացրել մեր օժանդակության գործիքներով, եւ այդ մասով ունենք 2500 շահառու։ Գյուղ ոլորտի մասով մենք ըստ էության կոնսոլիդացված գեներացրել ենք արտոնյալ 76 միլիարդի պորտֆել, այդ թվում ֆիզիկական անձանց պորտֆելն էլ պետք է ստեղ հաշվենք, մենք ստեղ ունենք ըստ այդմ 42,000 շահառու։ Ես կարծում եմ, ստեղ նույնպես հիմնականում իրականացվելու է պայմանների ադապտացում, ռեդիզայն, համապատասխանեցում ներկա իրավիճակին։ Փոխվարչապետը արդյունավետ գնահատեց աշխատատեղերի պահպանման նպատակով սուբսիդավորման միջոցառումը, առաջարկելով այն դարձնել աշխատատեղերի աճին միտված ծրագիր։ Մայա Խաչատրյան, Լուրեր։